որևէ տեղեկատվություն, արկա չէ։ Պարոն Բակրասյանը ուրիշ գրառում չէր արել։ Այն դեպքում երևույթը կա, ինձ հետաքրքիր է նաև գնացել եք, փորձել եք պարզել որևէ բան։ Պարոն Բակրացյանից դուք պարզեք, որտեղ ամենաձեր համար լուրջ հարցը, յոգուրտը, մածունը, հույները ինչ կասեն, մեկ ինչ կասեն։ Պարոն Բակրացյանի մասին չի խնդրի, հայ տնտեսվարողներին առնչվող խնդիր է։ Ես կարծում եմ պարոն Բակրացյանը շատ լավ կմեկնաբանի, շնորհակալություն։ Ես միջամտեմ, տեսեք, ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործունեությունը տնտեսվարման հետ որևիցե կապ չունի։ Մենք խոսում ենք պարզապես, երբ որ խոսում ենք ոչ նյութական մշակութային ժառանգության պաշտպանության մասին, խոսքը ոչ թե մածունի որպես նյութական արտադրության, այլ մածունի որպես երևույթի, դրա պատրաստման տեխնոլոգիայի, դրա հետ կապված, չգիտեմ, պատմական եւ այլ զարգացումների հետ կապված ընդհանուր ուսումնասիրություն։ Այս ցուցակում կա օրինակ լավ արշը դուդուկի երաշտությունը եւ այլն, լիքը բաներ կա։ Ես հասկանում եմ, հիմա շատ բանից խոսալու ենք ու շատ երկար են գնալու, բայց ելեմ ասում, վերջնական պատասխան տալու համար անհրաժեշտ է ինֆորմացիա, ձեր կողմից փոխանցված ինֆորմացիա, բավարար չի։ Սյուզի Բադյան, ձեր հարցը։ Պարոն Քոչարյան, ապրիլի ներողություն, 44-օրյա պատերազմի պարտության հանգամանքները եւ ընդհանրապես պատերազմի հանգամանքները ուսումնասիրող հանձնաժողով պետք է ստեղծվեր։ Մենք բարբերաբար ձեզ հարցնում ենք եւ դուք բարբերաբար ասում եք առաջիկա օրերին։ Տարի ու կես է անցել եւ քաղաքական շահարկումների ժամանակը կարծում եմ անցել է։ Ինչու չի ստեղծվում ի վերջո եւ ինչու շահագրգռված չէ իշխանությունը։ Ինչ տվեցիք այդ հարցը։ Այսօր մինչև երեկոյան դուք սպառիչ պատասխան եք ստանաք։ Եվ կարելի է մի լրացուցիչ։ Այո, հա։ Ինչ տրամաբանությամբ են հրապարակվում վերադարձվող գերիների անուն ազգանունները, այսինքն անձնական տվյալները, բայց պաշտպանության նախարարությունը եւ Արցախի ՊՎ-ն չի տրամադրում մինչև օրս զոհվածների անուն ազգանուններ եւ անձնական տվյալ։ Ես, եթե դուք տեղյակ չեք, ես կարող եմ պաշտոնական պատասխանը կարդալ, ուղղակի ասում են, որ չենք կարող տրամադրել, այսինքն ոչ մի հիմնավորում չի հնչում։ Ժամանակին պետական գաղտնիք, այսպես ձևակերպման տակ, շատ բաներ ուղղակի կոչված էին մնում։ Ինչու, ինչ տրամաբանությամբ։ Ի վերջո գերին ինքը նաև հանրային կյանքի մասնակից է դառնում եւ նա թիրախավորվում է։ Ուրեմն հենց դուք նշեցիք, թե ինչ տրամաբանությամբ չեն տրամադրում եւ ճիշտ են անում, որ այս պահին ելնելով ինչ-ինչ հանգամանքներից, օրինակ ինչ հանգամանք։ Ես դա չեմ հրապարակի, բայց այդ հանգամանքները գոյություն ունեն։ Արդյոք հենց այստեղ չի թաքնված այն խնդիրը, որ թվի շուրջ կա անընդհատ տարակապ։ Թվի շուրջ հստակություն մցրեց երեք վարչապետը։ Դե դուք միևնույն է, թիվը անընդհատ մեծացնելով հարց առաջացավ։ Ինչ է մեծացնում այդ թիվը, երբ որ դա գոյություն չունի։ Որտեղ դրանք հստակ անուն ազգանուններով մարդիկ են։ Եվ 3800-ը երբեք չի կարելի դարձնել 5000, 6000, 7000, չի կարելի։ Դա բարոյական խնդիր կա նաև դրա մեջ, շնորհակալություն։ Ներողություն, Ռուբեն Հայրապետյանի քրեական գործը 3 պարզվեց, որ կարճվել է, նա նկատմամբ քրգործերից մեկը, որը 562 միլիոն չարաշահման մասին էր հայտնում, ինչ հայտել, հիշում եք, IB շուրջ այդպիսի աղմուկ կար, կրթության նախկին նախարար հայտարել էր, որ 288 միլիոն դրամի վատնում, թե չարաշահում կա, կարճ ասած այս երկու յուրացումների կամ վատնումների մասով փաստացի զրոյացվել են հաշիվները եւ կարճվել են քրգործերը։ Սա ինչ է հուշում ձեզ որպես իշխանության ներկայացուցիչներ եւ արդյոք սա չի նշանակում, որ պետության միջոցներ են վատնվում, ասենք իշխանահաջող քրգործեր կարվելու եւ ասֆալտին ծեփելու ինչ որ տեսարանների համար, որտեղ փաստը մնում է փաստ, որ հետո այդ մարդիկ մտնում են դատարան նաեւ պահանջելու իրենց վնասի փոխհատուցում։ Իսկ պետությունն է դժոմ։ Շատ հեշտ եւ պարզ պատասխան եմ տալու։ Ազգային ժողովը առաջնորդվելու է իր լիազորության շրջանակներով եւ չի մտնալու եւ չի միջամտելու քրեական գործերի հարուցման, քննման, կասես մական կարճման գործընթացների մեջ։ Իրավապահարումներ ունեն իրենց լիազորությունները, իրենց լիազորության շրջանակներում իրականացնում են համապատասխան գործառույթներ։ Եվ անհիմն քրեական գործը կարճել հանգստում քրեական պատասխանատվության, եւ անհիմն քրեական գործ հարուցելը եւս հանգստում քրեական պատասխանատվության, եւ սուբյեկտները պետք է հստակ հասկանան, որ ցանկացած գործողություն, որի իրավաճապություն կարող է չերպել, վերելու է իր հետևանքները։ Այսքանը։ Ավել բան, մենք ձեզ չենք կարա։
պատասխանը, որտեղ սա է։ Ես ասեմ ավելին, նույն Ռուբեն Հայրապետյանը արդեն ունի ըստ ձեր ասած ինֆորմացիայի հնարավորություն վերադառնա հայրենիք ու զբաղվի իր խնդիրներով։ Թողա, որը մեկ էլ չի խանգարի իրեն, շնորհակալ եմ։ Ձեր հարցը ներկայացեք։ Երկիր մեդիա